Ասում են, աշխարհը մեր դեմ է հելել։ Եթե աշխարհը մեր դեմ է հելել, ուրեմն մենք ենք զորեղն աշխարհի։ Բայց մի հարց ունեմ։ Էդ ինչպե՞ս եղավ, որ աշխարհը հենց մեր դեմը հելավ։ Աշխարհին մենք մեր ցավը թողած, մեր հոգսը թողած, թշնամու դարդն ենք լացում, թշնամու ցանկությունն ասում ու ինքնախոստովանում, թե մենք ենք օկուպանտը, էն ցեղասպանը, էն դահիճը։ Բա էլ ի՞նչ եք ուզում։ Ինքնախոստովանող դահիճին երբեք աշխարհը չի օգնի, չի էլ կարեկցի։ Դեռ ընդհակառակը, կասի կործանեք, ոչնչացրեք, չարիքի բունը ամբողջովին ավերեք։ Լավ, ի՞նչ անենք, որ աշխարհը մեզ մեր դեմքով ճանաչի։ Դեմքը փոխել է պետք։ Էն գլուխը, որ քեզ չարիք է ներկայացնում, թշնամու լեզվով, թշնամու մտքով է խոսում, գլուխը փոխիր։ Գլխով են ներկայանում։ Գլուխն է ցույց տալի քո ով լինելը։ Փոխել է պետք էդ հիմար գլուխը, որ աշխարհը քեզ սկսի ճանաչել, սիրել ու հարգել։ Մնաք խաղաղությամբ։